Բարև ձեզ քույրեր եւ եղբայրներ, իմ մարտական ընկերներ, բոլորիդ ողջունում եմ։ Երեկ Նիկոլ Փաշինյանը ելույթ ունեցավ, որ այս 7 տարվա ընթացքում սաղ բյուրոկրատական ձևերով նույն ձևի շարունակվում է, տոննաներով բլանկեր ենք փչացնում, ոչ մի բան տեղից չի շարժվում։ Հարգելի պարոն Նիկոլ Փաշինյան, մեր վարչապետ, ժողովրդով ընտրված, որովհետև հեղափոխություն ունի իր կանոնները։ Կանոնները կայացնում են նրանում, որ սիստեմային փոփոխություններ է անհրաժեշտ։ Հին մսաղացի մեջ, որ նոր միսել դնես, այնքան հոտած հին մսեր կա, որ կփչացնի դա։ Պիտի սաղ մեխանիզմը փոխվի, պետական համակարգը պիտի լրիվ փոխվի։ Պիտի լինի բաշխում ազգային национальное достояние и перераспределение собственности. Ոնց ասենք, տերմինները մի քիչ ռուսաստանում եմ ապրում, շատ եմ բանալը։ Перераспределение собственности պիտի լինի, դա երկրորդը։ Երրորդը, դուք ասում եք, իշքան մեր պետական քանի պետության դեմ մենք պիտի պայքարենք, եթե պատերազմական վիճակ լինի, մի պետության 2-3, իհարկե մենք չենք կարա, հայկական պետական բանակը պիտի այնքան հզորանա, ինչքան թույլ է տալի հայոց պետականությունը եւ էկոնոմիկան, դրանից վերև չես թռնի։ Իսկ եթե մենք ունենք մի հատ, 2 հատ, 3 հատ, 5 հատ կամ 15 հատ պետություններ, դրան պիտի զուգահեռ դաշնակիցներ ունենանք։ Ենթադրենք մենք ունենք Հնդկաստանը։ Հնդկաստանը շատ վատ հարաբերությունների մեջ է Պակիստանի։ Պակիստանը չի ընդունել հայոց պետականությունը, միակ երկիրն է, որ չի ընդունել։ Ընդհանրապես դա մեր առաջի թշնամին է, բայց մենք չենք տեսնում դա։ Ուրեմն Հնդկաստանի հետ պիտի պայմանագիր ունենանք, պիտի ունենանք Ֆրանսիայի հետ, պիտի ունենանք Հունաստանի հետ, Կիպրոսի հետ։ Մենք այնպիսի արժե համակարգներ պիտի ունենանք, ցիվիլիզացիոննի, համամարտկային, որ դա այն երկրների հետ, որ դաշինք են կառուցելու, մենք կարող ենք հայկական դաշինք կառուցենք, այնպիսի զինվորական դաշինք, որը ձեռնատու լինի, ասենք, այն պետությունները, որ մեր հետ ստորագրեն այդ դաշինք, ասենք թե Եգիպտոսը, արաբական աշխարհի ներկայացուցիչ 22 երկրներ կան արաբական, Էմիրատների հետ կարելի է դաշինք կառուցել, Եգիպտոսի հետ, այսինքն բոլոր նրանց հետ, ում հետ մենք կարող ենք ցիվիլիզացիոննի մեր համակարգը համապատասխանի։ Մենք պիտի դոկտրինա ստեղծենք, մենք ոչ դոկտրինա ունենք, ոչ ազգային պատկերացում ունենք, մեր պետական նավակը A կետից դեպի B կետ ոնց է գնում։ Սիտուատիվն է մեր մոտ, ալիքները խփում են կողմից դախա ալիքա գալի քաշել կեսի յակր գցեք բան։ Մենք չունենք պլան։ Մենք դի պլաներ ունենանք։ A պլանի դեպքում սենց են շարժվում, B պլանի դեպքում սենց են շարժվում։ Նոր պետություն ենք ստեղծում, բայց մենք ունենք հին արմատական, պետական եւ կայսերական պատմական պահեր, մենք պիտի լինենք մեր պատմության ժառանգները պիտի լինենք, դա շատ կարևոր է։ Ուզում եմ, որ ոնց որ ասում է, ես որպես հայ մարդ, որպես հայկական քաղաքացիություն ունեցող մի անձնավորություն, ուզում եմ դիմել, որ մենք չպետք է խուսափենք, եթե ունենք շատ թշնամիներ, բոլոր թշնամիները իրանք էլ ունեն թշնամիներ, ու իրանց թշնամիները ավելի շատ է, քան մեր թշնամիները։ Մենք ուղղակի պիտի հասկանանք ինչ կարանք մենք տանք մարդկությանը, աշխարհին։ Ու դա տանք գիտություն տանք, դեմոկրատական հարթակներ տրամադրենք, բժշկության
ոլորտում կարող ենք այնպիսի մի մեծ թռիչք ունենանք, որ ամբողջ աշխարհը գա մեր մոտ, բուժվի, էկոլոգիա կարանք ունենանք, արժեքներ, համամարտկային արժեքներ, եթե մենք տանք, մենք լիքը դաշնակիցներ կունենանք։ Ես դնում եմ մեր պետական հայրերին, որ իրանք ուղղիչը չդնեն մենակ մեր պետականության ռեսուրսների վրա, ռեսուրսներ կարելի է դրսից ստանալ, դաշնակիցներ կարելի է ունենալ, եթե ունենք ընդհանուր նպատակ։ Դրեք ձեր առջև ընդհանուր նպատակ, այն պետությունների առջև, որոնց հայկական նպատակը ու իրանց նպատակները զուգահեռ իրար հետ կարող են գնալ։ Շնորհակալություն, ձեր հետ Հայոց ազգային բանակի կոմսներ Հետանուց Տիգրանը։